Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեզ պարտադրում են երկու ճանապարհ եւ շարունակ համոզում, որ ամեն ինչ վաղուց որոշված է։ Սերմանում են անտարբերություն ու իրար նկատմամբ ատելություն։ Իմ մասնագիտական կյանքը նվիրել եմ իրավապաշտպան գործին, բայց ստեղծված պայմաններում միայն այդ աշխատանքն արդյունք չի տալիս։ Ես հայտ եմ ներկայացնում քաղաքականությունն օգտագործելու մարդկանց միավորման ու երկրի առաջընթացի համար, հանուն իրական խաղաղության։ Սա հայտ է ոչ թե հին կանոններով շարժվելու, այլ այդ կանոնները փոխելու մասին։ Սա հայտ է խոսքին տեր լինելու եւ բոլորով հանուն Հայաստանի աշխատելու մասին։ Ցույց տալու, որ կա ինքնուրույն միտք, ինքնուրույն խոսք եւ կարող թիմ։ Պետք է միասին վերականգնենք քայքայված քաղաքական համակարգը եւ ձևավորենք իրավունքի պետություն։ Կառուցենք հնարավորությունների երկիր, որտեղ հաջողությունը կախված է յուրաքանչյուրի տաղանդից ու աշխատանքից։ Հասարակություն, որը ոչ թե պառակտված է հակադրություններով, այլ միավորված է արդարության շուրջ։ Սա մեկ մարդու ճանապարհ չէ։ Պետք է իրար թև ու թիկունք լինենք, որ կարողանանք այդ ճանապարհն անցնել ավելի ուժեղացած։ Մենք պետք է միավորվենք ոչ թե հուսահատությունից դրդված, այլ հանուն հույսի։ Մենք դա անել կարող ենք, ուրեմն պետք է անենք։ Միացեք մեզ հանուն ձեր ընտանիքների, միացեք մեզ հանուն մեր հայրենիքի։